խորտանշական որ կարդում ենք 33 տարեկան, որում ես ձեզ ասեմ, նույն Հիսուսը խաչվեց 33 տարեկանում, նրա հայրը Աստվածն էր, Աստվածը կարող էր իր որդու խաչից իջացնել, բայց չիջեցրեց հանուն մեզ, որպեսզի մենք մեղքերից ազատվեինք. Նահապետը նահատակվեց, կարող էր չնահատակվել, նա նահատակվեց, որպեսզի մենք անկախ հայրենիք. Երկտող գրեց, թողեց ինձ մոտ, եթե չգամ մինչ առավոտ, կտաս նամակը հորս, դե պատիվ ունեմ, պատիվ ունեմ նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց ետ չեկավ, անմահացավ. Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ. Հպարտ հայացք բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես դուք միշտ հպարտ հայոց սպաներ. Պատիվ ունեմ, դաշույն կողքին զենքը ուսին, քայլում էր զգուշ լուսանի պես, որ թշնամին չնկատի նրան, նայում էի վստահ քայլքին, նրա արծվի սուր հայացքին, թող դող դող ամեր դարաբոր ոսոխը. Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ. Հպարտ հայացք բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես դուք միշտ տոկում հայոց սպաներ. Պատիվ ունեմ, կրակոցներ ուժգին պայթյուն, հետո իջավ քար լռություն, առաջադրանքը կատարված էր, վարձունքը մերն էր փառքաստուն, նամակն էլ ձեռքս էր այրում. Ախ, չգիտեք ոնց էի ուզում պատրել. Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ. Հպարտ հայաց բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես դուք միշտ խիզախ հայոց սպաներ. Պատիվ ունեմ, մայրը կանգնած նայում էր մեզ, հարցրեց տխուր, բա ոնց անում, նրան կորցրիր, բայց մեզ ունես.